Բարև ձեզ, իմ շատ սիրելի բուսասերներ ջան, շատ արագ որոշեցի այս տեսանյութը հայերեն անեմ, քանի որ ուզում եմ ձեզ ցույց տամ միջատների, որոնք շատ հաճախ իմ մեր խմբում, իմ չէ, բայց մեր խմբում սենյակային բույսեր, սերը մեծատառով, այս հարցը ժամանակ առ ժամանակ առաջանում է, և հիմնականում հարցը այս սպիտակ միջատների մասին է. Տեսնում եք, որ այստեղ ահա որ շատ են, այստեղ, տեսեք, թե ինչքան շատ են։ Հարցը հետևյալում է, որ շատերը հարցնում են, թե ինչ օգտագործեմ այս միջատներից ազատվելու համար, նրանք ցատկում են, թե վեր չունեն, թռնել չեն կարող, բայց նրանք ցատկում են, և շատերը ցավոք խորհուրդ են տալիս ակտառը օգտագործել, տարբեր թունաքիմիկատեր սրսկել, փչել և այլն, բայց ուզում եմ շատ հակիրճ պատմել այս միջատների մասին։ Հիմնականում կարող եք նկատել, հիմա օրինակ ես այս բույսը արմատների մեջ եմ, հանել եմ արմատների մեջ եմ տեսնում, բայց կարող եք նաև տեսնել ձեր բույսերի հողի մակերեսի վրա։ Սրանք ռուսերեն անունը իրենց կոչվում են պադուրա, նագախվոստկի, բայց հայերեն անվանումը չգիտեմ ինչպես է, բայց հիմնականում սրանք շատ, ես կասեի, ամենա անվտանգ միջատներից են մեր բույսերի համար, քանի որ նրանք առաջանում են պարզապես, երբ հողը շատ խոնավ է, այսինքն եթե դուք այս միջատներին տեսնեք ձեր ծաղկամանների մեջ, մի վախեցեք, սրանք պարզապես նշան են նրա, որ ձեր բույսը շատ է ջրված, նրանք առաջանում են, երբ բույսը պարզապես հողը շատ թաց է լինում, և այդ խոնավության պատճառով ինչ-որ մասեր բույսի, արմատներ, ցողուններ սկսում են փտել, հողի մեջ տարբեր պրոցեսներ են չէ տեղի ունենում, և այս միջատները սնվում են հենց այդ փտած մասերով, նրանք չեն վնասում բույսի առողջ մասերը, ոչ մի թունաքիմիկատ, ոչինչ պետք չի օգտագործել, պարզապես պետք է բույսը թողնել, որպեսզի լավ չորանա, լավ չորանալուց հետո կտեսնեք, որ այս միջատները պարզապես իրենք իրենց կվերանան, միգուցե ձեր բույսի ծաղկամանը մեծ է և վերևի շերտը չորանում է, բայց տակը մնում է թաց, և դուք տեսնելով, որ վերևի շերտը չոր է, նորից ջրում եք, և ջուրը կուտակվում է ծաղկամանի մեջ, հողի մեջ, և այդ պատճառով էլ առաջանում են այս միջատները, քանի որ նրանց համար շատ հարմար հոյակապ միջավայր է առաջանում, նրանք սկսում են այդ փտած մասերով սնվել, վախենալու ոչինչ չկա, թունաքիմիկատեր չենք օգտագործում, պարզապես բույսը չենք ջրում, այնքան մինչև հողը չորանա։ Այս բույսը բավականին հեշտ է չոր պահել, քանի որ բույսն ունի այս պալաժները, որի մեջ ուտակում է ջուր, տարբեր օգտակար նյութեր բույսի համար, և կոնկրետ այս բույսը, զամյակուլկաս բույսը, կարող է շատ երկար, նույնիսկ 1 ամիս, 2 ամիս նույնիսկ, կարող է ընդհանրապես չոր հողի մեջ մնալ, ոչինչ նրա հետ չի պատահի։ Բայց եթե ձեր բույսերը, օրինակ, բարակ ցողուններ ունեն, բարակ տերևներ ունեն և կվնասվեն, երբ երկար չջրեք, այսինքն կան բույսեր, որոնց հողը պետք է միշտ խոնավ լինի, ճիշտ է, թեթև խոնավ լինի, օրինակ մանուշակը, եթե մանուշակը դուք շատ չոր թողնեք հողը, բույսը կվնասվի, կչորանան արմատները, բույսը կթուլանա և չի վերականգնվի, այդ դեպքում պետք է բույսը ուղղակի կանոնավոր ջրեք, շատ քիչ ջրեք, և հետևեք, որպեսզի հողը ջրելու ընդմիջումներում թաց չմնա, մի քիչ ավելի չորանա, երբ չորանա կարիքը լինի ջրելու, նոր ջրեք, անընդհատ թաց չմնա, և երբ ձեր հողը չորանա, այս միջատները իրենք իրենց կվերանան առանց որևէ նյութի օգտագործելու, մոխիր, չգիտեմ, առավել ևս թունաքիմիկատների կարիք ընդհանրապես չկա։ Եթե ձեր բույսը կլինի օրինակ մանուշակ կամ այլ բույս, որը երկար չոր հողին չի դիմանա, կարող եք վերցնել ցանկացած ցիտրուսային մրգի կեղևը և շարել հողի մակերեսին, այս միջատները կբարձրանան այդ կիտրոնի, նարինջի, մանդարինի կեղևի վրա, քանի որ նրանք այդ թթվային մասն են շատ սիրում, կբարձրանան դրա վրա մեծ մասը, և կարող եք այդ կեղևը հեռացնելով այս միջատների մեծ մասին էլ կվերացնեք արդեն, իսկ մնացածը հենց հողը չորանա, նույնպես կվերանան։ Այսքանը, հիմա փորձելու եմ այս արմատները, տեսեք, թե ինչքան փտած արմատներ կան, այս ջուրը, այս բույսը չափից ավել է ջրվել, այս բույսը վերցրել է մի աղջկանից, որի հետ բույսերի փոխանակում են կարել, և հիմա պատրաստվում եմ այս բույսը մշակել, փտած տերևները կտրել,
վերատնկել բույսը, այստեղ տեսնում եմ նաև կարծես թե այլ խնդիր ունենք, սա շիտավիտ կա է երևի թե, հա, փորձելու ենք բույսը մշակել, վերատնկել, բայց այս տեսանյութը անելու եմ անգլերենով, այնպես որ եթե ցանկանաք, կարող եք նաև անգլերեն տեսանյութերս նայել իմ անսվայելեց YouTube-ի ալիքով, և եթե հարցեր ունեք ձեր բույսերի մասին, միջատների մասին, կարող եք գրել այս տեսանյութի տակ, սիրով կպատասխանեմ, և կհանդիպենք հաջորդ անգամ, ցտեսություն!